մի քարոզի չալնում շատ ուժեղ քարոզումա Քրիստոսի այրան մասին։ Եվ ասում է Հիսուս Քրիստոսի այրունը ամեն մեղքին կնամակրել։ Քարոզումա մի ավազակ անցնում է այդ շենքի կողքով։ Այդ եղբայրը այնքան լցված սուրբոքով ասում է Հիսուսի այրունը ամեն մեղքին կջնջի։ Եսի որ լսում ես ավազակը շատ ավազականում։ Ասում է լկանի բռնեցնեմ դրան հախից կամ ես ինչ էլ կարոզում։ Վերջը մոտիկանում այդ քարոզիչին ասում է պաշտամքի վերջում ասում է դու ասեցիր ամեն մեղքեն կները։ Այո, Հիսուսի այրունը ամեն մեղքեն կները։ Դե ասում է որ կները կարաս ինձ հետ կաս ինձ ասես դինա մի մեղքեր է կները թե չէ։ Ասես խոսքա տալ։ Հետո հավատացել ասում է դի ավազակը կորչում ես դրա հետ ասում է չէ խոսքը դեպի կնա։ Վերջը վերցնում տանմա իրա պանդոկը։ Զենքերը հանում շարումա։ Տարբեր զենքեր։ Ասում է զենքով այս սուրան, այս զենքով մի հատ կնոջ, որը ճղել եմ, երեխեն հանել եմ հորից, հորնումոր մոտ մորթել եմ այդ երեխային, այս մեղքը գնել եմ, այս հեղջ քարուզիչ դես բան չի լսել։ Ասում է ես մի բան գիտեմ, ավետարանում գրված է Հիսուսի այրունը ամեն մեղք։ Դրանից ավելի դաժան բաներ ապացատրում։ Ես զենքով ինչ եմ արել, վերջը սարսափելի չեմ ուզում այդ մեղքեր անել դա, սարսափելի մեղքեր։ Վերջը ես քարուզիչը քիչ ամնում շեղվի իր ամտքից։ Ասում է, ասա, եթե չասես, ես զենքով գյուլելու եմ քեզ։ Ասում է, մեկ է գյուլելու եմ, բան ասեմ կներվի Հիսուսի այրունով։ Ասում է, Հիսուս Քրիստոսի այրունը ներում։ Ուրեմն այդ պանդոկում ինչքան քինի ողի կա սաղթափում։ Սաղսենքերը ճարտում։ Քշերվա քեսի։ Մի ահավոր տանջալի կինա ունենում երեխաներ հետ։ Քշերվա քես տունը հետ։ Դուրը ծեցում ու ընգնում է ծնկի վրա դրանոտ։ Երեխեն հետում ասում է մամա, պապան ծնկի վրա դրան հետևն անկած, բացեմ թե չբացեմ։ Այդ ինքան սարսափակց է դրանց վրա, ասում է բալա ջան, չբացես էլ նա կբացի, կմնի մեզ կմորթի, գնա բացի, բացում է, ծնկաչոք, գալիս է կնոջ ոտերի մոտ, ոտերը գրկում, հապշիրում, ասում է ներա ինձ, Հիսուս ներել է ինձ, ես արդեն սատանայից շրամի եմ, ասում բարեկամ, կախարմեն երեխաներա գրկում, վերջը ընդում են առավոտ միասին գնում են պաշտամունք։ Հիսուս Քրիստոսի այրունը ամեն մեղքեն կրնաներ էր։